Բրազիլական վայրի ջունգլիներից հավաքված էկզոտիկ բույսերը գիտնականները կարողացան վերածել հրաշք դեղամիջոցի, որը ամբողջությամբ օրգանիզմը ազատում է ցավերից, մաքրում է այժմը, մաքրում է ողջ օրգանհամակարգը եւ օրգանիզմը սկսում է աշխատել ավելի լավ, ավելի երիտասարդացած եւ օրգանիզմից հանում է այս դեղը ողջ թունավոր նյութերը։ Եւ դուք կտեսնեք, թե ինչպես է դա տեղի ունենում։ Երեկոյան քնելուց առաջ կպցնում եք այդ դեղամիջոցը ձեր ոտքի տակ, առավոտյան հանելիս կտեսնեք, թե ինչպես է դեղամիջոցը սևացել։ Դա նշանակում է, որ ձեր օրգանիզմից դուրս են եկել մեծ քանակությամբ թունավոր նյութեր, որոնք ձեր կյանքին եւ առողջությանը մեծ վտանգ են հասցրել եւ որոնք կարող էին դառնալ մի շարք ծանր հիվանդությունների պատճառ։ Սա լավագույն նվերն է ձեր համար, ձեր հարազատների համար։ Զանգահարեք հենց հիմա, ստացեք տվյալ դեղամիջոցը, օրիգինալը, երկրորդ անգամ գնելու դեպքում էլ կստանաք զեղչ։ Վերջին տարիներին մենք արձանագրել ենք հետևյալը, որ Ադրբեջանը ինչից է վախում։ Ադրբեջանը վախենում է Ֆրանսիայից եւ Միացյալ Նահանգներից։ Երբ որ բանը հասնում է Ֆրանսիային կամ Միացյալ Նահանգներին, սրանք սկսում են դողալ։ Եվ մանավանդ Ֆրանսիայից իրենք շատ են վախենում։ Ֆրանսիայի հետ աշխատում են չգալ բանակցելու։ Երբ որ լինում է Հայաստան-Ֆրանսիա-Ադրբեջան բանակցություն, սրանք չեն գալիս։ Սրանք սիրում են, որ բանակցությունները լինի Պուտինի գլխավորությամբ, բանակցությունը լինի Լավրովի գլխավորությամբ, որ գան Հայաստանին ճնշեն, Հայաստանը ընդունի այն կարծիքը, որը իրենք են ձևավորել, ու ասել են՝ դու էլ պետք է այսպես մտածես, ու վերջ։ Բայց երբ գնում են բանակցությունների Ֆրանսիայի, Ամերիկայի ներկայացուցիչների մասնակցությամբ եւ մանավանդ երբ որ այդ բանակցությունները կատարվում են Մակրոնի գլխավորությամբ, սրանք շատ մեծ սարսափների մեջ են ընկնում։ Մակրոնը գալիս է Ադրբեջանի նախագահին իր տեղնադնում, ասում է, որ չէ, Ռուսաստանում բանակցածը հաշիվ չի։ Գալիս եք, նստում եք, բանակցում ենք, այստեղ պետք է նաև Հայաստանի շահերը պահպանվի։ Ամերիկայից ինչի են վախենում։ Ամերիկան իհարկե այդ բանակցություններ եւ այլն Հայաստանին փայլուն աջակցություն չի ցուցաբերել, ինչը որ կարող ենք ասել Ֆրանսիայի մասին, բայց Ամերիկայում ապրում է 2 միլիոնից ավել հայ, հայերի մեծամասնությունը դեմ կա Միացյալ Նահանգներում, սկսենք օրինակ Քիմ Քարդաշյանից։ Ինքը հեռուստաաստղ է, բայց կարողանում է հարցեր լուծել, իրան բոլորը ճանաչում են, ամբողջ աշխարհն է իրան ճանաչում։ Տարբեր մարդիկ, ովքեր որ տարբեր բնագավառում, հնարավոր է աստղը Քիմ Քարդաշյանն է, իրեն ճանաչում է 500 000 կամ 1 000 000 մարդ, բայց մի հատ միլիարդատեր կա, ում ճանաչում է Ամերիկայի Միացյալ Նահանգների ղեկավար անձնակազմը, իրեն Բայդենը օրինակ գիտի, բայց մենք չգիտենք, որ ինքը հայ է։ Եվ այս մարդիկ աշխատում են Հայաստանի օգտին և կարողանում են Միացյալ Նահանգներում ստանձնած իրենց դերը օգտագործել Հայաստանին ինչ-որ մի բան լավություն անելու համար։ Եվ Ալիևը դա չի սիրում, Էրդողանը դա չի սիրում և փորձում են ամեն կերպ ճնշել Միացյալ Նահանգներում կամ Ֆրանսիայում ապրող մեր հայությանը և չի ստացվում։ Այդ հայությունը, որ ցանկություն ունենա, կկանգնի Հայաստանի կողքին, Հայաստանը կդառնա մի հզոր պետություն, իսկապես Հայաստանը իր դիրքով, իր ունեցած գեղեցիկ բնությամբ հիանալի վայր է, իր ջրով, հացով եւ այլն, որը ոչ մի պետությունում չես գտնի։ Հայաստանին ոտքի կանգնեցնելու համար պետք է ուղղակի ներդրումներ կատարել, Հայաստանը պետք է կանգնի ոտքի հենց այդ ներդրումների շնորհիվ։ Դա չի անելու ռուսը, ամերիկացին, դա անելու է հայը, ով որ ունի դրա հնարավորություն։ Եկեք Հայաստանում կառուցեք հյուրանոցներ, դրեք ձեր բիզնեսների մասնաճյուղերը Հայաստանում, պարտադիր չի, որ դա ձեզ նույնքան եկամուտ բերի, ինչքան որ բերում է Միացյալ Նահանգներում ձեր բիզնեսները։ Դա հայրենիքի համար արված լավագույն քայլը կլինի, քան թե $1,000,000 նվիրաբերես պետությանը կանգնես մի կողմ։ Այդ 1 000 000 դրամը ծախսվելու է գնա և պետությանը ըստեղության շատ օգուտ չի տալու։ Բայց երբ դու գաս Հայաստանում, դնես ինչ-որ բիզնես, կառուցես մի հատ 5 աստղանի հյուրանոց Հայաստանի մի տեսարժան վայրում, դու նախ գումար ես աշխատելու և հետո պետությանը համար անելու ես մի հրաշալի քայլ։ Այնպես որ պետք է համախմբվել Ադրբեջանի նախագահին և Թուրքիայի նախագահին, ցույց տալ հետևյալը,
որ մենք այն ազգն ենք, ումից արժե վախենալ։ Եվ այսպես ուշադրություն արցախցի Վագիվ Խաչատրյանին, ադրբեջանական դատարանը որոշեց դատապարտել 15 տարվա ազատազրկման, 5 տարին կանցկացնի բանտում, 10 տարին խստացված ռեժիմով բանտարկյալի կյանքով։ Մի խոսքով այսպիսի որոշումը ընդունել Ադրբեջանը սրտի խնդիր ունեցող այս մարդու նկատմամբ, ով ուղղակի փորձում էր տեղափոխվել Երևան։ Հայաստանը այս մարդկանց հետ չի կարող գնալ խաղաղության պայմանագրի։ Ալիևի բռնապետական այս գործելավոճը պետք է դատապարտվի, այլ ոչ թե խրախուսվի ու ասենք մենք գնում ենք խաղաղության պայմանագրի։ Որինչ գնում ես խաղաղության պայմանագրի, ուրեմն պետք է լինի այդ պայմանագրի մեջ կետ, գերիների ազատ արձակում, բոլորը բոլորի դիմաց։ Դու Հայաստանում չունես գերի, դու ազատ ես արձակել բոլորին, և ըստ պաշտոնական տվյալների Հայաստանում չկան։ Իհարկե կարող է լինել, մենք չիմանանք, բայց չկան երևի թե։ Ադրբեջանում հերիք չի, կան մի բան է դատվում են, մի բան էլ նախագահներ են, և այդ ամեն ինչը տալիս է հետևյալը, որ դու պետք է մտածես այս մարդկանց հետ ինչ խաղաղության պայմանագրի մասին կարող խոսք գնա։ Ոչ մի խաղաղության պայմանագիր, դեռ մի բան էլ պետք ասենք, հենց հզորացանք ձեր վիզը կտրելու ենք հենց Ստեփանակերտի մեջտեղում, ինչքան ադրբեջանցի ոտքա դրել Ստեփանակերտ, բոլորին պետք է մորթել այդ Ստեփանակերտում։ Ադրբեջանցի զինվորականությունը, ովքեր որ հայ են սպանել, հայ երեխա են մորթել, մորթվելու են Ստեփանակերտի կենտրոնում, այսա պետք է ասվի։ Սրանց պետք է վախեցնես, իրենք ոչ խարազգ են, և մինչև անասունին չխփես, չի հասկանա, որ ինչը չի կարելի անել։ Մենք սրանց հետ չենք կարող նստել թուղթ ու գրիչով բանակցել։ Հայաստանի ղեկավարին Ադրբեջանի այս խոտակերը վիրավորանքներ է հասցրել 20 թվականի պատերազմից հետո։ Տվյալ անձնավորությունը Հայաստանի ղեկավարը դարձել ժողովրդի արդար քվեով, ու ինքը ժողովրդին և իր ղեկավարին վիրավորում է։ Վիրավորում է ու գնում է Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպման։ Եվ այս մարդը ինչ պետք է խոսի Ալիևի հետ։ Ստացվում է, որ ոչ մի բան խոսելու չկա, նա վայրի ցեղ է, մենք էլ ուզում ենք սրա այդ քաղաքակիրթ ճանապարհով հարց լուծել, բռնում է նախագահը դատում, Ռուբեն Վարդանյանին կեղծ հոդվածով ուզում է դատի Ռուբեն Վարդանյանը, տերորիստական խմբավորման կամ հանցավորման ֆինանսավորող ա եղել, պետք է դատվի։ Ռուբեն Վարդանյանը եթե ֆինանսավորել ա անգամ, ֆինանսավորել ա իր ժողովրդին, որին դուք դարձրեցիք փախստական, Ադրբեջանի նախագահը պետք է ենթարկվի Հագայի դատարանի կողմից հետախուզման, ինչպես իրենք հայտարարել են, որտեղ Պուտինին բռնեցին, տանելու են փագեն, այնպես էլ պետք է հայտարարեն, որտեղ Ալիևին բռնեցին, տանելու են փագեն, որովհետև Ադրբեջանի նախագահի գործելավոճը որևէ կերպով չի տարբերվում Պուտինի գործելավոճից։ Դեռ մի բան էլ ավելին, սրանք մորթում են անմեղ երեխաների, ու ես սրա այդ նստես խաղաղության պայմանագրի կետեր քննարկես, այն դեպքում, երբ նախագահներ ապահում, ինչ-որ խաղաղ բնակիչներին բռնում տերորիստական հոդվածներով ուզումա դատի, իր պետությունը ինքը ինչ ուզի կանի։ Եվ մենք չգիտենք հիմա ինչ են անում Արայիկ Հարությունյանը, Բակո Սահակյանը և այլն և այլն։ Այս մարդկանց ճակատագրի մասին որևէ ինֆորմացիա չկա, ողջ են, մեռած են և այլն։ Չկա ինֆորմացիա և չի լինելու։ Ինչու, որովհետև դու գլուխդ կա խեղճացած գնում ես այն հրահանգներով, ինչը որ ասում է Ադրբեջանի այս բռնապետը մարդասպանը։